Վենետիկի հանձնաժողովի դիտարկումները վերաբերում են վետինգին, դատաիրավական համակարգին, սամանդրական դատարանի շուրջ ստեղծված թնջուկին, Վահե Գրիգորյանի հայտարարությանը, դատարանների մուտքերն արգելափակելու Փաշինյանի կոչին ու նույնիսկ ազգային ժողովի կեցվածքին։ Ըստ փաստաթղթի Եվրախորհրդի պատվիրակությունը, Հայաստանի իշխանության հետ քննարկել է դատական համակարգի փոփոխությունները և եկել համաձայնության, որ պաշտոնավարող դատավորներին ընդհանուր վետինգ անհրաժեշտ չէ և ոչ էլ օգտակար։ Փոխարենը պետք է ամրապնդել կարգապահական ընթացակարգերը և կապ ստեղծել գույքի հայտարարագրման համակարգի հետ։ Այս նպատակով Հայաստանի դատական օրենսգիրքը պետք է ենթարկվի փոփոխության մինչև հուլիսի վերջն ընկած ժամանակահատվածում։ Վենետիկի հանձնաժողովը տեղեկացվել է, որ սամանդրական դատարանի նորընտիր դատավոր Վահե Գրիգորյանը կասկածի տակի առել մայր դատարանի 9 դատավորներից 7-ի լեգիտիմությունը։ Նրա հիմնական փաստարկն այն է, որ համաձայն նախկին խմբագրությամբ սահմանադրության վերոնշյալ դատավորներն ընտրվել են որպես սամանդրական դատարանի անդամներ։ Մինչդեռ սահմանադրության նոր տեքստում նշված է սահմանադրական դատարանի դատավորներ։ Անհանգստացնող է, որ դատավորի նման հայտարարությունը ազգային ժողովում ընդունվել է ծափահարություններով և կարող է առաջանալ գործող դատավորների մանդատների նկատմամբ միջամտության վտանգ։ Փոխված սահմանադրության 213-րդ հոդվածը հստակ և աներկբաս սահմանում է, որ սահմանադրական դատարանի մինչև 2015 թվականի փոփոխություններն ուժի մեջ մտնելն ընտրված նախագահը և անդամները կշարունակեն պաշտոնավարել մինչև իրենց պաշտոնավարման ժամկետի ավարտը։ Սա նշանակում է, որ Վենետիկի հանձնաժողովն ի վերջո իր կարծիքը հայտնեց երկար տևած վեճին, թե ի վերջո սամանդրական դատարանի անդամը դատավոր է, թե ոչ։ Ըստ Վենետիկի հանձնաժողովի այդ բառախաղը ողջամիտ չէ։ Վենետիկի հանձնաժողովի նախագահը լիազորվել է հետևել սամանդրական դատարանի հետ կապված իրավիճակի զարգացմանը և նպատակահարմարության դեպքում հանդես գալ հրապարակային հայտարարությամբ։ Շաքի Ղազարյան, ժամը դրատվականը։